Պարոն Կոստանյան, կխնդրեմ ներկայացնեք այսօր ձեր այստեղ լինելու հիմնական նպատակը, որն է, ինչ քայլեր պետք է մենք սպասենք, եւ արդյոք այս ամենը տանելու են նրան, որ ի վերջո տեսնենք Նիկոլ Փաշինյանի կամ հրաժարականանը կամ նրան այլևս բանակցողի դերում չտեսնելը։ Բնականաբար սա ճակատագրական պահ է։ Ճակատագրական պահը ստեղծվել էր 3 տարի առաջ, եթե կարող ենք այսպես ձևակերպել։ Հստակ էր, որ այս իշխանությունները ինչու համար են եկել իշխանության, եւ նպատակը սա էր, ինչ որ հանգեց։ Այսինքն նրանք նույնիսկ չէին թաքցնում այն ժամանակ, որ նրանք տեսնում են հարաբերություններ պետք է ստեղծել Թուրքիայի հետ, առանց նախապայմանների սահման բացել, դնդեսություն զարգացնել եւ այլն։ Իհարկե սա, ես չգիտեմ, մտածված քաղաքականություն էր, թելաթրված դրսից, թե միամիտներով այսպես իրենք տեսնում են, թե նորմալ է հարաբերություններ ստեղծել Թշնամի պետության հետ, երբ Արցախի հարցը լուծված չէ իշահ մեզ, եւ երբ ցեղասպանության ճանաչման այսպես հարցը եւ շխտողականությունը Թուրքիայի կողմից շարունակվում է, նամանաբան հիմա, երբ այս հետ պատերազմյան իրավիճակում անվտանգության առումով մենք չպետք է թույլ տանք, նպատակը այս ժողովրդին այստեղ հայտնվելուն դա է, մենք չենք կարող թույլ տալ Թուրքիայի հետ բացել սահման, երբ Հայաստանը գտնվում է այս վիճակում, որովհետև մենք լավ դեղյակ ենք Թուրքիայի վարած քաղաքականությունը ոչ միայն Անդրկովկասում, այլ մեր ծավալ արևելքում, մինչև Լիբիա հասնող, որ նրանք ծավալապաշտական քաղաքականություն են վարում, եւ մենք չենք կարող լոկ տնտեսություն զարգացնելու համար բացել սահմանը, երբ այստեղ անվտանգության խնդիր կա։ Դա մենք կարող ենք աբակային, ես չգիտեմ երբ, բայց մենք կարող ենք դա աբակային մտածել եւ այդ նախապայմանները մեր կողմից առաջացրել, եւ երբ ունենանք հզոր պետություն, որը Թուրքիան այլևս վտանգ չի լինի, Թուրքիան կցերպազատվի այդ ծավալապաշտական քաղաքականությունից, եւ իդքը մենք կարող ենք մտածել, եթե պիտի սահման բացվի Թուրքիայի հետ թե ոչ։ Երեկվա Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ դրական է գնահատում այն գործընթացը, որը տարվում է Հայաստան-Թուրքիա համագործակցության մասով, եւ նաեւ մինչեւ հանդիպման մեկնելը Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ Արցախի մասով Արցախը հենց ամենակարևոր հարցն է լինելու այնտեղ, բայց ընդամենը մեկ հիշատակում եղավ, սա ինչի մասին է խոսում։ Գիտեք, ես կարծում եմ, սա իմ անձնական ուրեմն կարծիքն է, որ Ռուսաստանը հիմա դեպիալ բահին ինքը խառն է Ուկրաինայում իր վարած ուրեմն այս օպերացիայով, եւ ինքը գաղտնիք չէ, որ չի ուզում մի այլ ֆրոնտ բացել այստեղ Անդրկովկասում, որովհետև շատ բարձր է, որ մենք երբ խոսում ենք Թուրքիայի մասին, մենք խոսում ենք ՆԱՏՕ-ի մասին։ Թուրքիան, այո, Թուրքիա է, բայց Թուրքիան ներգրավում է ՆԱՏՕ-ն, եւ նա չի ցանկանում մի այլ ֆրոնտ բացվի Ռուսաստանի դեմ այս տարածաշրջանում։ Դա ինձ թվում է Պուտինի գողմից լոկ այսպես դիվանագիտական ուրեմն հայտարարություններ, որը նույնպես նրանք կատարեցին 2008 թվականին, երբ մենք ուրեմն գնացինք այդ ֆուտբոլային դիվանագիտության, նույնպես սա չի փոխում Ռուսաստանի շահերից, որովհետև Թուրքիան վտանգ է նույնպես Ռուսաստանի համար։ Եվ ես կարծում եմ, դա ինչպես որ նշեցի, դա լոկ այսպես դիվանագիտական հայտարարություն էր, եւ Ռուսաստանը փորձում է այստեղ թույլ չտալ ինչ որ նոր կոնֆլիկտի բախում կամ Արցախյան պատերազմի հիմա ներկապային շարունակություն, ինչպես որ ասացի։ Եվ նախորդ տարվա փորձի հետ, եթե համեմատենք, Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, բայց ժողովուրդը նորից նրան ընտրեց։ Ինչ է կարծում, այս հավաքները Նիկոլ Փաշինյանը կրկին իգիտություն կընդունի եւ հրաժարական կտա։ Ես չեմ կարծում, որ այս իշխանությունը եւ ցանկացած իշխանություն, այդպես Հայաստանի իրականությունը հաշվի առնելով, այդպես հրաժարական տան, եթե չլինի ուրեմն ժողովրդի մեծամասնության կամ զգալի մասի այսպես բողոքը, եւ հիմա ներկայային եթե պիտի լինի այդպիսի բողոք, դա զուտ մեր անվտանգության հարցից ելնելով, ինչպես ես նշեցի, ժողովրդի մոտ պետք է լինի այդ գիտակցումը, որովհետեւ ժողովրդի մոտ դեր գոյություն չունի Թուրքիայից եկող վտանգի գիտակցումը, նույնպես շատ մարդիկ զարմացան, որ ինչպես Արցախյան պատերազմում Թուրքիան այդպես մասնակցություն ունեցավ, ահաբեգիչներ ուրեմն ուղարկեց տարածաշրջան, եւ հիմա արդեն նոր կամաց-կամաց արթնանում է այդ Թուրքիայի կողմից եկած վտանգը, բայց պետք է դա համադարած լինի, եւ պետք է զգալի ժողովրդից ուրեմն դուրս կան, երբ փողոց դուրս կան։ Իդեպ, այսինքն դա իմ նախընտրած պայքարի ձևը չէ, բայց Հայաստանում այդ է իրականությունը, այսքան տարի է, այդ է, թե այդ փողոցով է որոշում, հիմա չենք կարող փոխել այդ մարդավարությունը կամ ձևը, բայց իշխանությունների ներկայացուցիչների կողմից ուրեմն ազգային ժողովի հետ հայտարարակ հայտարարությունները ուրեմն նշաձող իջեցնել, Թուրքիայի հետ ուրեմն սահմանը բացել եւ այլն, դա պետք է արդեն
զգաստացնի ժողովրդին եւ պետք է այդ խնդրով ժողովուրդը գա այստեղ, ոչ թե այս լիդերին հավանում են կամ այդ լիդերին չեն համագրում կամ համագրում են եւ այլն։ Դա այդ դեպքը չի, Հայաստանը իսկապես այսօր վտանգի մեջ է, նմանավանդ Սյունիքը եւ Ռուսաստանի այդ երկար, եթե Ռուսաստանի ուրեմն օպերացիաները Ուկրաինայում երկար դևեն, մենք չգիտենք Թուրքիան ինչ հաշվարկով եւ Ադրբեջան միասնապար ինչ ուրեմն ներխուժման ծրագիր առաջ կարող են մղել։ Այդ վտանգը կա, 30 տարի է Թուրքիայի կողմից կա այդ վտանգը, չի չեզոքացել։ Այնպես որ մենք պետք է զգաստ լինենք այս հարցում։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։